Ադրբեջանում անընդհատ տեղացող անձրևները Բաքվում և երկրի բազմաթիվ շրջաններում լուրջ հետևանքներ են հանգեցրել։ Ադրբեջանում եղանակային պայմանների կտրուկ վատթարացումը և անդադար տեղացող անձրևները լուրջ հետևանքներ են ունեցել երկրի տարբեր շրջաններում և մայրաքաղաք Բաքվում։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Ընդգծելով, որ Ադրբեջանի հյուսիսային շրջաններում գետերը դուրս են եկել ափերից, վնասվել են կամուրջներ, իսկ ճանապարհներն ու տները ջրհեղեղների մեջ են։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ, Բաքվում, օրինակ, երկու օր տևած հորդառատ անձրևները հանգեցրել են տներում և ճանապարհների հողի նստեցման, մի քանի մետր խորության հասնող փոսերի առաջացման։ Նշվում է, որ նախօրեին սկսված անձրևի հետևանքով Բաքվի Սադարակ առևտրի կենտրոնը ևս լուրջ վնասներ է կրել։